Armen Press-ից Հայաստանի հանրային հեռուստաընկերությունից ինֆոպորտ AM-ից հարցնում են։ Հայաստանի եւ Թուրքիան երկխոսություն սկսելու համար հատուկ ներկայացուցիչներ են նշանակել։ Մեր կողմից հայտարարվում է առանց նախապայմանների քննարկումներ սկսելու պատրաստակամության մասին։ Անդիմադիրները կարծիքներ են հնչեցնում, որ Հայաստանը համաձայնելով ներգրավել այս գործընթացին, արդեն իսկ ընդունել է Թուրքիայի նախապայմանները, որոնցից է այսպես կոչված Զանգեզուրի միջանցք տրամադրելը։ Ինչպես կմեկնաբանեք սա, եւ որպես հարցի շարունակություն, ինչ ակնկալիքներ ունի Հայաստանը այս գործընթացից եւ ինչ օրակարգով է Հայաստանը պատրաստվում կարգավորմանը, երբ է նախատեսվում հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպումը։ Գիտեք, ես այդ տեսակետ համաձայն չեմ, որովհետեւ արդեն իսկ ասացի, որ մենք միջանցքային տրամաբանության որևէ հարց չենք քննարկել, չենք քննարկում եւ չենք քննարկելու։ Թուրքիայի հետ հարաբերությունների առումով, եթե հարցը դնենք կոմունիկացիաների տրամաբանության մեջ, տեսեք, ես ասացի, որ մեզ համար կարևոր է տարանցիկ ուղիներ ստեղծելու, այո, կառուցելու, ձևավորելու օրակարգը եւ օրինակ Թուրքիայի հետ հարաբերություններում, եթե պարզվի, որ այս հնարավոր բացվող, ստեղծվող կոմունիկացիաները ավելի մեծ եւ ընդարձակ տարածաշրջանային նշանակություն են ունենում, կարող են ունենալ, դա իհարկե մեր օրակարգի կարևորագույն հարցերից մեկն է։ Օրինակ սահմանի եւ հայ-թուրքական երկաթուղու բացումը։ Եվ այդպես շարունակ։ Հիմա խոսք է գնում օթային հաղորդակցության վերաբացման մասին։ Ինչը մենք դրական ենք գնահատում եւ ողջունում ենք այդ մոտեցումը եւ հույս ունենք, որ իսկապես իրականում փոխադարձ թռիչքները կսկսվեն։ Այսինքն մեր ակնկալիքը հարաբերությունների կարգավորումն է, բայց ելի եմ ասում, մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք շատ բարդ խնդրի հետ, որը ունի բազմաթիվ նրբություններ, որը ունի բազմաթիվ զգայունություններ։ Այդ հարցի վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում կա շատ էմոցիոնալ վերաբերմունք։ Միջայլոց ես ուրախությամբ ուզում եմ նշել, հիշում եք մեր նախորդ հանդիպման ժամանակ մենք ըստեղության եզրափակիչ հատվածը նվիրված էր հայ-թուրքական հարաբերությունների ընկալումներին։ Եվ ես ուրախությամբ արձանագրեցի, որ մեր խոսակցության այդ հատվածը այսպես բովանդակային քննարկման առարկա էր դարձել մեր հանրության շրջանում։ Կարծիքները տարբեր էին, բայց քննարկումը բովանդակային էր։ Այսինքն այնպես չէր, որ փորձ էր արվել սկսվել այդ խոսակցությունը, որ մենք խնդիրը իր էությամբ հասկանանք։ Հասկանանք ամբողջության մեջ եւ մենք պետք է գնանք փորձենք եւ ընդ որում ես չեմ ուզում եւ Ադրբեջանի հետ մեր քննարկումներում, բանակցություններում եւ Թուրքիայի հետ մեր քննարկումներում, բանակցություններում մենք չհիմնավորված այսպես լավատեսություն արտահայտենք, որովհետեւ այդ լավատեսության հիմքը չկա, բայց կողմերը արտահայտում են ցանկություն քննարկելու, խոսելու, փորձ անելու, լավատեսության համար հիմք ստեղծել։ Եվ մենք այո, այդ ուղղությամ պատրաստ ենք գնալ։ Առաջին հանդիպումը երբ տեղի կունենա, այս պահին այդպիսի հանդիպում նշանակված չէ, եւ ես հույս ունեմ, որ հնարավորինս արագ կնշանակվի։ Ընդ որում, տեսեք, մենք ասում ենք հանդիպում, պարզա, որ մի հանդիպում, ոչ էլ երկու հանդիպում, ոչ էլ երեք հանդիպում, ոչ էլ նույնիսկ 4-5 հանդիպում, դրանք պետք շատ երկար process է տեղի ունենալ։ Եթե կպարզվի, որ 4 հանդիպման կամ 5 հանդիպման արդյունքում մենք կարող ենք կոնկրետ բան արձանագրել, շատ ավելի լավ, բայց սպասել, որ հենց այդպես էլ տեղի կունենա, այսինքն չափազանցված սպասումներ պետք չի ձևավորել։ Բանագնացները մենակ են հանդիպելու, թե կազմը լինելու յուրաքանչյուր կողմից։ Իսկ հիմա բանագնացներին աջակցող թիմեր կլինեն, բնական արդեն հստակեցված է, ովքեր կլինեն։ Մեզ մոտ հստակեցված չէ, աշխատում են, եւ մեր արտաքին գործերի նախարարությունը, մեր դիվանագիտական ծառայությունը իհարկե կձևավորվի, աջակցող խումբ, որը մեր բանագնացին աջակցություն կցուցաբերի
Եվ այսինքն դա կարևոր ծավալուն աշխատանք է, դա մի հոգու աշխատանք չէ, դա թիմային աշխատանք է, այդպես էլ կարևոր է։